Manen, ուրեմն, Ժորժյան, խոսանք մեր ռազմահարձնաբերությունից. Ուրեմն, Հնդկաստանից շատ լավ լուրեր են գալիս, շատ լավ. Անգամ ես ինֆորմացիա այդքան ունենալով եւ այլն, ես չէի սպասում, որ մի հզոր քանակությամբ ու հզոր զենքակալի Հայաստան Հնդկաստանից։ Դա մի օրվա մեջ չի արվում։ Դա արվելու է տարիներով, տույս ես ուղղակի հարցնում եմ կառավարությանը, իսկ ինչի դա չեր արվում 18 թվից, ինչի դա չեր արվել 20 թվի պատերազմից հետո։ Հիմա նոր է սկսել։ Ուշացեք, բայց ուրեմն լավ ուշ քան երբեք։ Երորդ, իրոք մեկ ես բաց ինֆորմացիայի մասում, եթե ես գաղտնիք չեմ բացում դες մեծ քանակությամբ, շատ մեծ ու շատ հզոր զենք Հնդկաստանից է գալիս, Ֆրանսիայից է գալիս, աստված տա դա շարունակական լինի, ես ուղղակի ձեզ բացատրեմ, բանակը, իմ կարծիքով անգամ ասել եմ, բանակը դա ոնց որ քաղաք լինի, ինքը միշտ է կառուցվում, դե չկա տենց բան, որ քաղաքում վերջի շենքը կառուցեցին, վերջի քաղաքը պատրաստեմ, մենք գնացինք ուրիշ քաղաք, այնի սարքեն, չէ, ինքը միշտ կառուցվում է, բանակը նույն բանն է, այդ ձենքը, որ մենք առնում ենք, թո դա լինի շարունակական, ոչ թե միատարակ ու վերջացավ, ու համոզված եմ, որ տենց էլ կլինի։ Հիմա IT տեխնոլոգիայի նախարարը մի երկու օր առաջ նշանակվեց Մխտար Հայրապետյանը, հիշում եք այդ բանը, երկում են դաժում այդ հանակով երկար, դու մեր կյանքն ես Մխտար, դու չէ, դուք է ձեզ համար, այդ Մխտար Հայրապետյանը, որ պարլամենտում խոսում էր, հիմա ինքը IT տեխնոլոգիայի նախարարն է դառնում, ես համոզված եմ այդ տղեն շատ գործ կանի, համոզված եմ, որովհետև շատ բաներ գիտեմ իր մասին, գործի մարդ է։ Հիմա նայեք մի հատ էլ բան ասեմ, Ժորժյան, ուրեմն սկսել են, քանի որ Հնդկաստանի հետ սենց հարաբերություններ, քանի որ սենց բաներ, հնդիկների դեմ Հայաստանում կամպանիա է սկսել, ինչ-որ ֆեյք կադրեր են գցում, կամ մի հատ կադր են նկարում, այրոպորտում հնդիկները կանգնացեն ու տակ են կոմենտ են գրում, որ ուղղակի հնդիկ են կանգնացեն այրոպորտում հերթի մեջ, որ թռնում են, չէ՞։ Մի քանի տարվա պրիչում առաջվա կադրը, ու տա կնես կոմենտ են գրում, որ սախ սկսում են, փորձում են ատել հնդիկները, այդ ատելությունը մսում են, չեք հասկանում ով այդ անում։ Մի երկիրը, որը մեզ զենք է հիմա տալիս ու լավ զենք, իր ազդեմ կամպանիա է սկսել, չեք հասկանում ով անում էդի։ Ու այդ կուլ եք տալիս ու դեն շարնակում եք տակնել կոմենտները, գրում արա բայց հնդիկները։ Մայս Քերոփյանն այսքան գովացել, այսքան ժամանակ ինչքան էֆիրայի մոտ եղել, Ժորժյան, ես Քերոփյանին գովացել եմ մեր էկոնոմիկայի նախարարին։ Հա, իրոք թվերը էկոնոմիկայի աճում են, բայց մենք չունենք արդյունաբերություն համարյա։ Այն պարնիկով կով պահելով եւ այլը, դրանով արդյունաբերություն չի զարգանում։ Արդյունաբերությունը պետք է, ինչ են բաները տալիս էինք մենք, պետությունը տալիս էր, հա, բանին, պարնիկներին գումարեր տալի, ֆինանսով օգնում էր եւ այլ, դա արդյունաբերությունը պետք է օգնվի։ Բայց դրա հետ մեկտեղ սենց բան ասեմ, աշխատավոր չկա Հայաստանում։ Ուրեմն գործարանը մարդը բացում է, ու ես գիտեմ տես դեպքեր, աշխատող չի կարում ճարի, չկա, այդ հնդիկները փրկում են այդ գործարանը, որ աշխատի, որտեվ մեր ջայլությունից մաս կա, որ այդ Հարություն Հովսեփյանի նմանա, սրանք ցեմ, նրանք ցեմ եւ այլ, աշխատել չի աշխատելու, սաղորը դեսերը ցած, բայց չեն գնում աշխատեն, կազինոյի վրա են, իսկ հնդիկը գալի աշխատում է, ու հնդիկների դեմ այդ կամպանիան պետք չի, մենք մեզ վնաս չտանք, ոչ ոք չտվեց, ոչ ոք չտվեց այդ վնասը մեզ, Ժորժյան, մի հատ էլ խոսեմ Սամվել Բաբայանի մասին, ես միշտ ասել եմ, որ ես իրան շատ հարգում եմ, բայց իր հետ չեմ հանդիպել, այն պատերազմի ժամանակ ինքը գեներալ էր, հայր արմիա տեսանք, բայց հանդիպեցի ես Սամվել Բաբայանի հետ մի քանի անգամ, ասեմ ձեզ սենց, ես ոնց մտածում էի, տենց էլ այդ մարդը դուս եկավ, ինքը ստրատեգա, ինքը մինչև ոսկորի բան ստրատեգա, ու շատ ափսոս, որ Սամվել Բաբայանը չեղավ, ոչ Արցախում նախագա, ոչ Հայաստանում գենշտաբի պետ, շատ ափսոս,
Մեկել էս բանի մասին, որ Արցախը հիշեցինք, էս Շահրամանյանն է, ինչա, դե Ձիբիլի աղանը չես էլ կարում, ազգանը չես էլ կարում հիշես. Երևանում բանով ա գնացել, կալոնայով ա գնացել, ձիլախրանիտիների հետ, բան, ինչ-որ Արցախի պարլամենտա բանանում, ով Երևանում կազմում, արա, դուք է կլոն, թե մեզ եք դրեք կժիտեղ, ինչ Արցախի պարլամենտ Երևանում, անտեղ նստած էիր, գնացիր ստորագրիր, սա աղտվիր, մի հատ էլ Երևանից է կնես բզբզում, որ բանը հլա եկեք մեր վրա էլ հարցակվեք, տվիք, բայքան գորում էի, կեսիա դավաճան, Նիկոլնա դավաճան, են մեկնա դավաճան, մել կալոնայով բանը ծիլախրանիցիններով Երևանով կշում է գնում եք, ոստիկանները կանգնասրել են, բայ լավ են արել, թե օրենքը ձեր համար չի, լավ, դամ ինչ անցնի ժողովուրդ ջան, հիմա սենց բան ասեմ, մեր պրոյեկտն էլ լավ ստացվում է, մենք հաջողություններ, տեխնիկական հաջողություններ ունենք մեր պրոյեկտում, ռազմահարություններության, ես շնորհակալ եմ հայտնում բոլորին, ով ֆինանսավոր փորձել օգնել, ասում եմ, ամեն 100 դրամը, դա հասկացեք, ժողովուրդ, ես աղքատ մարդ չեմ, հա, ուղղակի մենակ արդեն չեմ ձգում այդ ամեն ինչը, բայց այն ձեր 100 դրամ տված է, իմ համար մի հատ մարդիկ, ուրեմն, սառը չեն, մարդիկ մտածում են, մարդիկ անում են, բոլոր, ով աջակցում է, շնորհակալություն ձեզ, ով չէ աջակցում ձեզ էլ, որովհետև ես գիտեմ, որ ամեն մեկը չունի հնարավորություն, անգամ այդ 1000 դրամը չոր բանանի, բոլոր դեպքերում մեր մոտ ստացվում է, բաներ կան, որ ստացվում են, լավ է լինում ամեն ինչը, ու մենք ունենանք մեր հզոր ռազմահարությունաբերությունը, դա ես արդեն գիտեմ, ձեզ անչափ շնորհակալ եմ, բոլորին նոր տարին շնորհավոր, բոլորիդ կրկում եմ, ու մի հատ եմ ասում, Արմենիա պրեժդի վսիվո, ձեզանից լավը չկա, մեր հայերից լավը չկա, կրկում եմ ձեզ, լավ եք, լավ, սկսենք ուրեմն թեմաներից, հա, որ կամաս-կամաս կգնանք ավելի բարդ թեմաներին, ուրեմն մի հատ դեպք է եղել ժողովուրդ ջան Վայքում, կա այնտեղ տղա, որին ես շատ լավ ճանաչում եմ, նա իմ սանիկն է, ուրեմն ինչքան ես արել եմ բարեգործություն բան, ինձանից պակաս չի արել այդ տղեն, ինքը լավ էլ ընդեղ հեղինակություն ունի, լավ էլ բան ունի ու միշտ բարի գործությունով, բանով, արցախցիներին էլ օգնելով և այլը, ես մարդը տուն ա տվել արցախցին մի հատ կնոջը, կոպեկներով, ու պրիչոմ ինքը չի վերսում էդ վարձը բան չի անում, Վարուժ ջան, լավություն արեցիր իմ ունգրը հնգարապեր, ինչ ասես չասին, ես ինչ բանա տվել, նկարները ուղարկում, մի արտակարտ տուն է, բանը, ես ինչ պայմաններում է, բան, ես տղեն ուժա ապրավդվվից, որ բանը, ինքն իրան արդարասնում, բայց է տունը վատը չի, բան, խի արել լավությունը, Վարուջան, իմ օրինակը քեզ բան չէ պատճառեց, դաս չեղավ, լավ, ուղակի, գիտեք ինչ կա, մենք շատ ժամանակ խաղամոլին, որ կյանքով մուրացկան, այդ մուրացկանին, նարկամանին, ես իմ ինչին, փորձում ենք օգնենք, գորտին փորձում ենք իրաճայիչից անենք, անենք տանենք միտրապոլիտեն օպերա, արա կսատքի ինդե մեղ կայք գորտը, թող իրաճայիչի մեջ մնա, թող ընդե մնա, այդ իրակյանքն է խես, անում ընդեղից տանում, քեզ թվում է, որ Միշլի են ռիստարան իրան տանես, իրան ընդեղ լավ կլինի, չէ, լավ չինի, իրա ապրել տեղը չայիչն է, հետես թազա պարոդա տղեքը, բանը, որի որ տանգամնը լսում եմ, սենց տղեք կան արդեր Երևան, որ աղջիկեքից կոլեգայա իրար հետ աշխատում եմ, բան, կիսալացելով, բա, գիտես ինձ փողապետ, որով հետև ես միջ ու կցում են, ու մի հատ էլ իրար հետ գլուխ են գովում, իրար գլուխ են գովում, ապեր կթում եմ ես աղջկան և այլ է, ես իշ պարոդ է թազատ արել, ետ Հարություն Հովսեպյանը ինչ է դրա մասին գրի, բայց ինքը մենակ չի դրան ման լիքն են, ես իշ պարոդ է դարել, երեխեք ճան, մի հավատացեք, մի տվեք, չեք կարանալու վերցնեք, մի ատել վատամարդը դուք եք դուս կալու, ես հո գիտեմ ինչ եմ ասում, ենքան տված ունեմ հետ չեն տվել, ենքան մորս արև ունեմ, որ մի ժամից կլնի, երկու ժամից կլնի, ու տենց են մնացետի,
Tăvernele nu este tăvernele, au oricine azar, dram, au oricine azar, dram, nu este banul ce vor gândi asta. Asta-s cu ei. La, țavațoh, temanele, este aracină, mahtumem, nor tarin, hajuguțian tarin, araci ertin, haestani amar, hetomer amar, boloris. Asta asta este 23 նման 23 թվի նման թիվ 20 թվի նման էլ չլինի մեր կյանքում այս տարի սկսի մեր առաջ գնալու տարին 24 թիվը լինի առաջ գնալու տարին ես հույս ունեմ որ դա տենց էլ կլինի մենակ հույս չի շատ բաներ կա որ ես գիտեմ որ այս տարի 24 տարին ոնց որ դեպի լավն է գնալու Հայաստանի համար որ մենք կորուստներ չենք ունենալու էլ բան չենք ունենալու հիմա մենակ ծերբերմի տարի թող լինի մեր համար